ինչքան է փոխվել Ամերիկան Տրամպի դարում, այսպես կարելի ասել։ Սրանից 11 տարի առաջ, երբ որ Օբաման էր պրեզիդենտ, ամեն շաբաթ պրես-կոնֆերանսներ էր տալիս։ Դուրս էր գալիս, խոսում էր Սպիտակ տան լրագրողների հետ, տարբեր հարցերի էր պատասխանում եւ այլն։ Մի անգամ դուրս է գալիս խոսելու այդ ISIS-ի հետ, Սիրիայում այդ իսլամական պետություն կոչված կամ ռուսերենով ԻԳԻԼ-ի հետ, դրա դեմ պայքարի ինչ որ ստրատեգիաների մասին, այնտեղ ընդունում է, որ չկա ստրատեգիա այս րոպեին, բայց համենայն դա չի կարևորը։ Կարևորն է, որ ինքը դուրս է գալիս, սովորական ձևով հարցերին պատասխանում է, իր մեսեջն ասում է, դարձավ դա սկանդալ մեծագույն։ Ամբողջ Fox News-ը, լրագրողները բոլոր տեղերից սկսեցին քննադատել ոչ թե որ ինքը ինչ որ հիմար բաներ է ասել, այլ այն հանգամանքը, որ ինքը բեժ գույնի tan անգլերենով, հա, ասպես կոստյում էր հագել։ Նորմալ կոստյում էր, փողկապով, բանով շատ գեղեցիկ, բայց սև չէր կամ ավելի մուգ կապույտ կամ մոխրագույն, այլ բաց գույն էր։ Եվ իրեն իսկուն մեղադրեցին, որ սա պրեզիդենտական ձև չի, դու չես կարող դուրս գալ ժողովրդի առաջ այսպես հագնված, սա ինչ խայտառակություն է եւ այլ եւ այլն։ Այսպիսի բաներ սկսեցին խոսալ դրա մասին։ Այսինքն կոստյումի գույնը բավական լուրջ չի, պրեզիդենտին վայել չի։ Անցավ 11 տարի, այս մարդը վիդեո է սարքում, որտեղ ինքը անձամբ օդանավով թռնում է իր ժողովրդի վրա եւ նրանց գլխին լցնում է արդեն պարզ։